Dum, boop, boop, doop. Անուլ, կյանք մազերս այսօր ինչ անենք? Արի գզենք. Գզենք, բայց ավելի լավա արի ընկերներ մնանք. Գիտես չէ, սոր մենակ ինձ չես գրիմ անելու, ջուսինել ես գրիմ անելու. Կյանք, բայց իրա վրա շատ գործ չկա, ինքը ֆրեշ է, էլ է ավելի շատ. Այսօր ջուսը թազա կլիպա բերելու, իրար հետ նայենք. Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ! Ջուս, ինձ ինչ ես բարևում, հեռուստատի տողին բարևի սկսենք. Վայ Կամիլ ջան, մարդ չի կարողանում ձեր տուն գա. Վայ ինչ ուրախ եմ, որ ես չկարողանալ նա, թե չէ որ կարողանայր մեր տնից տեղ չէիր գնալու. Այ չեմ գնալու, նայ հա. Այ, լսի, բայց ու տենց պատահական եկած չես լինի դատարկ ձեռքով, ինչ ա եղել, ասմա, մտքիդ մի բան կա հաստատ. Ես կյանքիս մեջ դատարկ ձեռով երբեք չեմ գալիս, ոչ մեկի տուն, ես բերել եմ քեզ, իմ նոր գժական տեսալվակ. Բայ ազիշ ջան, ինչ ես նեղություն քաշեր, հենա մի հատ բամբաներ կակը բերեիր, ես կուտեի, դու կնայեիր. Լավ, կյանք, կլիպը հետո կնայենք, էլի, քանի ստեղս արի մի քիչ խոսանք. Ջոս, գիտես ինչ եմ նկատել, որ շատ շատերը քեզ սիրում են, շատ շատերը չեն սիրում, շատ շատերը լսում են, շատ շատերը չեն լսում, շատ շատերը քո գործը գնահատում են, շատ շատերը չեն գնահատում. Կյանքս, բայց դու հանգիստ, այդ շատ շատերը. Հայաստանում հիմա քիչ մարդ ա մնացել, այնպես որ դու արխային շարունակի. Ջոս, դու 90-ականներին Հայաստանում էիր? Դե գիտես, կիսատ պրատ Հայաստանում, կիսատ պրատ Ռուսաստանում. Ես էլ ասում եմ ինչեր, անլուս, անջուս տարին էլ. Ես կասեի, անհյութեղ և անհամ. Վայ ֆրեշլ ես դու. Տիպս կտրվի. Լսի, Ջոս, զգացել ես Facebook-ի պատիտ ինչ գրում ես, ես մեր բլոգերները միանգամից վերցնում, փոխում են ուրիշ վերնագրով, դնում են իրանց բլոգերում. Լսել եմ մի օր գրիպ, ոտքդ կոտրել ես, տեսնենք ինչ են գրելու. Վայ աստված, կգրեն ջուս ընգած ասա. Վայ ես կոր ռիսկին մերնեմ. Ջուս, գիտես մենք ինչով ենք տարբերվում? Ռազմերների մեջը. Վայ լավ էլի, ես էլ ամաչացի. Լսի, իրականում մենք տարբերվում ենք նրանով, որ դու քո մինուսների վրա երկեր ես գրում, իսկ իմ մինուսների վրա բժիշկներ են աշխատում. Իրենց համար դա ինձ թվում է մեծ հաճույք է. Մերսի, մերսի. Ճոս, որպես շոու բիզնեսի անդամ, տարվա մեջ քանի կլիպ ես նկարում? Պատալոգ, 3. Մեզ ձեռի հետ, հա? Ես կասեի, ոտի հետ. Աստորեն, դու անհատ ձեռներեց ես. Միշտ անհատ անհատականություն եմ ես. Լավ, Ջուս ջան, ես քանի որ չգիտեմ, դու մենահամերգ տալուց դահլիճ կլցնես, թե չէ, ես վաննան լցրել եմ, իմ մտի մի հատ բաղնիքում մենահամերգ տուր, ես այդ ընթացքում տեսահոլովա կտնայեմ. Լավ, գնամ վաննան լցնեմ ու կմտածեմ, որ հանդիսատես եմ, այսինքն համալիր եմ լցնում. Մերսի որ եկար, պակա պակա. Love's like a melody, ever so pretty. Այս կլիպը ոնց ա կոչվում, Ջուսը դուսը? Մեյքափ չես արել, հա, շատ կրեատիվ ա, Ռոզին ներքին ինքդ. Կլիպից առաջ ում մաղնիկում ես եղել. Այդ միջայլոց ես կլիպում ոնց որ ահագին ռիսկով ա, անցյալ տարի պսկով էր. Wisdoms of euphoria, waves of passion. Ջոս! Ես կլիպըդ պետք ա 21 TV-ի փոխարեն Discovery of Premiere անեի. Ջոս! Մեկ ա դաշտերում էիր երկում, պետք ա գյուղ նախարարությունից փող վերցնեիր, ասեր երկս նվիրվում է աշնանացանին. Now in the love that's never ending mine.
կարողանակից կմճտում ավորդենց միմիկաներ ես անում։ Այս կլիպից բան չհասկացա, պետք է միատ քնեմ զարդեմ նորից նայեմ։ Ոնց որ ջուսի գալ գնալուց բան չհասկացա։ Հետո էլ ասվա դատարկ ձերքով չեմ եկել։ Սյոտկի այլ մոլորակայիններ կան, նույնիսկ կլիպ ունեն։ Գնամ ջուսին ճանապարեմ իրանց տուն, Նեպտուն։ Գնամ տնամ այդ աղջիկն ինչ եղավ, ձայնը չի լսվում։ Ջուս! Այդ ջուսի փողը դու ես փոցալու, որ ֆենը միացրել ես։ Պու պու պի դու։ Դե լավ, այսքանից հետո էլ ինչ ասեմ, միատ դնեմ ջուսի կլիպը նորից նայեմ, կարող է բախտս բերի, լացեմ ու քնեմ։ Բակա բակա։ Come on everybody, come on every time, a little tip da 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 da